ժամանակ Նիկոլի համար դոշ էինք տալի, բայց հիմա լրիվ տվեց, մենք դառանք ոչ մի բան, մեր ջահելները մենք միանում ենք։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, մենք մեր այրենի ջիր։ Ուզում եք հիշեցնել նաև, որ այսօր ժամը 6:30, Հարապետության հրապարակի մետրոյի հարևանությամբ Արամ Մանուկյան արձանի մոտ տեղի կունենա հավաքել։ Մենք երիտասարդները դուրս ենք եկել փողոց, ասելու, որ Հայաստանում Շներբանդը իշխանությունը մաս-մաս, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր ասում, կտոր-կտոր մեր հայրենիքը թշնամուն են պատրաստում զիջել։ Այս իշխանությունները չունեն այդքան տղամարդկություն, որ կարողանան ուխել մեր երկրի մեջքը, բանակ վերակազմակերպել, պետական համակարգ կազմակերպել և պատվով դուրս գալ պարտությունից։ Պարտված երկրները վերականգնվում են, իսկ չոքած երկրները կործանվում են։ Սևակին ներս մտնելուց ոստիկանությունը բերման ենթարկեց, եթե նայեք ոստիկանները ուղակի այնպես էին պահում համարձանի դռները, որ չգիտեմ ինչի համար էին պահում, մենք մտանք մեզ ասեմ, որ բազմաթիվ ողջինողներ եղան, դասախոսներից սկսած մինչև ուսանողներ, մինչև շենքի աշխատող անձնակազմ, այսինքն վիճակ է փոխվել և մեր հասարակությունը, մեր ուսանողությունը, երիտասարդությունը հասկացել է, որ հայրենիքը վտանգի մեջ է և ինչ-որ պահի վստահ են, որ բոլորը դուրս են գալու և այդ պահը շատ մոտիկ է։ Մեզ գրեթե պայքարի ողջ ընթացքում փորձել են, փորձում են, բերման են ենթարկում, շարունակում են, մի քանի օր առաջ անգամ տեղի ունեցան օրենքի շատ կոպիտ խախտումներով ձերբակալություններ, Փառք Աստծո արդարությունը աղթեց, հիմա մեր ընկերները ազատության մեջ են, մենք փաստել ենք, եւս մեկ անգամ փաստում եմ իմ եւ իմ ընկերների անունից, ձերբակալություններով, բիրտուժով, բերման ենթարկելով, ավելի կոշտ միջոցներով մեր պայքարը չեք լրացնելու, քանի որ մենք պայքարում ենք հայրենիքի համար, իսկ հայրենիքի համար պայքարում վճարված յուրաքանչյուր գին արժանի է, հայրենիքի համար պայքարում հայ մարդ է, արժանապատվություն ունեցող հայը պատրաստ պիտի լինի վճարելու ամենաթանկը։ Ոստիկանություն, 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 ոստիկանություն
մենք որպես դիվանագետներ, դուք որպես համագա դիվանագետներ, պետք է կարենանք մեջտիրը սուղիղ, կարենանք ում պետք է չոքացնենք, ում պետք է պարտադրենք Արցախի ներողման հարցը, ժողովուրդ ջան, դրա համար ծառայություններով միջոցով Ազգային համասարանի, ազգային ագրալային համասարանի սիրելի ուսանողներ, մենք երիտասարդներս այսօր կանցկացնենք Արցախի դրոշի տեղադրման արարողությունը։ Ի նշան նրա, որ Արցախը հավետ լինելու է Հայաստանի հետ։ Արցախը հայկական է եւ իշխանությունների այն պնդումների, որ Արցախը երբեւե կարող է լինել Ադրբեջանի կազմում, ոչ մի երիտասարդի համար ընդունելի չէ։ Դուք տեսնում եք, որ Հայաստանում տնտեսության գերակա ճյուղը, գյուղատնտեսությունը անգամ չունի նախարարություն։ Գյուղատնտեսության նախարարություն չկա։ Իսկ ձեր համասարանը ավել քան երբևէ պետք է մտահոգված լինի այս խնդրով։ Ազգային ագրալային համասարանի ուսանողներ, ոտքի! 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 Կներեք։ Որ զանգը տվեց, բայց ոչ մի ինստիտուտում չի զանգը տվեց։ Ես լրիվ հասկանում եմ, ես ասում եմ։ Առավել եւս երկար դասանք։ Դուրս է կայնեցի խոսացի։ 30 րոպե ներսում լինեն։ Ժողովուրդ ջան, մտնելու եք։ Ամենը դասանի չորեք պիտի անել։ Երեխեքը համար։ Քարչկա, ես ասում եմ, դուրս ինչ ուզում եք արեք, ես դեն չեմ անում։ Մտնել եմ արդեն։
Հմտել եք ինչ եք անել, ինձ որ պտի մշտերեք երտոտուն եք տարած։ Ինչ անշախ է, ինչ են անել։ Հատիմա, էրեք ժողոշջան, էս այլեխիքը դուր են գալի, էրեխիքը դուր են գալի, էրեխիքը դուր են գալի, Հարույքի շուրջ ու ասացին, որ մայիսի մեկի պարտադ են լինել են մեզ հետ և Երևան մտնելու։ Այնպես որ նույն ոգևորվածությամբ շարունակում ենք մեր քայլերը, հիմա խոր վիրապի հատվածները արդեն անցանք։ Ողջույն հարգելի հայրենակիցներ, ինչպես Աննան ասեց, մենք արդեն խոր վիրապ համայնքից դուրս ենք գալիս մեր գիշերակացի տեղից, շարժվում ենք մեր ճանապարհով, անցնելու ենք Արտաշատ քաղաքի մոտը, ոչ ենք անում մեր Արտաշատի քաղաքացիներին, մեր հայրենակիցներին միանալ մեզ, միանալ մեր պայքարին, դուրս գալ փողոց, սա մեր իմ Աննայի կամ այստեղ քայլող քաղաքացիների պայքարը չէ միայն, սա բոլորիս միասնական պայքարն է, սա պայքար է հանուն Արցախի, հանուն Հայաստանի, հանուն հայ ժողովրդի արժանապատվության վերականգնման։ Վստահ ենք մենք բոլորս միասին իրար հետ ձեր ձեռքի տված բռունց դարձած հասնել ենք մեր նպատակին։ Իմիջայլոց մի փոքր առաջ իմ կապանցի համակարգացիներից մեկը մոտեցավ, կանգնեց Երևան հիվանդանոց պետք է գնար շտապում են, ասեց չեմ կարող այս բանի միանալ, բայց մայիսի մեկին օրից խոստովեց պարտադիր լինել Երևանում և այնտեղից շարունակել մեզ հետ քայլերթը, և հատկապես ուզում եմ նաև դիմել կապանցիներին, հասկանում եմ, որ նաև հեռավորությունը մի փոքր այլ է, բայց մայիսի մեկին մեզ հետ եղեք, որովհետև բոլորից հարցն է սա, մեր երկրի անվտանգային հարցն է, իսկ կապանցին ամենաշատն է զգում այդ անվտանգային խնդիրներն իր մաշկի վրա։ Այնպես որ բոլորից հորդորում եմ, ոչ միայն կապանում արդեն այլ նաև Սենիքում, Վայոցձորում, այսօր Վայոցձորից նաև մեզ միացած հայրենակիցներ ունենք, եղեք նաև։ Այնպես
Ձեր բոլորով շարունակում եք մեր հայերթը։ Իմի ջայլոց, մի բան պատմեմ, այսօր առավոտյան մենք երբ պատրաստում էինք արդեն շարժվել, մեզ մոտեցան մեր հայրենակիցներից, քաղաքացիներից։ Այստեղ քաղաքացիներից։ Ովքեր որ իրենց բողոքի գործողությունն են կատարում դատախարության դիմաց, լողված մեր հայրենակիցների ծնողները, հարազատները, եւս մեզ քաջալերանքի ողջույնի խոսքեր փոխանցեցին, խնդրեցին, որ միջև վերջ շարունակենք մեր պայքարը, մենք էլ իրենց խնդրեցինք, որ իրենց պայքարը շարունակեն միջև վերջ, մենք միասն ենք, միասնական ենք, թող բոլորը վստահ լինեն, մենք բոլորը իրար հետ թև թևի տված, ուսուսի տված, իրար կողքի կանգնելով հասնելու ենք մեր վճռական նպատակների իրականացմանը, հասնելու ենք թուրքական լծից Հայաստանի ազատագրմանը, հասնելու ենք թրքացումից Հայաստանի ազատագրմանը եւ մեր արժանապատվության վերականգնմանը։ Արցախ դիմացիր, մենք քո հետ ենք, Հայաստան ու հայություն, ովքեր որ դեմ են այս անարդարություններին, դիմացեք ու դիմադրեք, մենք ձեզ հետ ենք, մենք միասին բռուսկ ենք դառնալու ու հասնենք մեր նպատակին։ Եթե կմտնենք, կասենք, թե որտեղ ենք այդ պահին գտնվում, երեկոյան հյուրեր ենք ունենալու նաև Խարուկի շուրջ, Ալա Լևոնյանը մեզ այսօր միանալու, մեր ֆրակցիայի այլ պատգամավորներ, այնպես որ միացեք հայլերթին, միացեք մեզ արդեն երեկոյան Խարուկի մոտ, եւ ամենակարևորը մայիսի 1-ին մեզ միասին հասնենք Երևան։ Հայլերթերի մասին եւ դիտի ինչի համար է ողջունում, շատերը կանգնում են նույն մեր կարգախոսներն են բացակայում առած Նիկոլ Հայաստանից մինչեւ Հայաստան ու Արցախ ոտքի, նաեւ շատերը միանում են, որոշ ասում են, որ այս պահին չեն կարող միանալ Հայլերթին, բայց անպայման մայիսի 1-ին ժամը 16:00 լինելու են Երևանում դիմադրության այդ վճռական հանրահավաքին և նաև բնակավայրերում գյուղերում ասելի այն արդագանքը, որ է հարցեր ունենք, հարցապտումներ, մարդիկ մտածելով են ուզում որոշում կայացնել, շատերը ամենակարևորը, որ նկատում են, շատերը ցավով ասում են, որ 18-ին են քվեարկել, որոշները անկեղծանում են, որ 21-ին են քվեարկել այս իշխանության օգտին, բայց հասկացել են, որ սխալվել են, հասկացել են, որ խաբել են, իրենք լավ նպատակի համար էին ուզում, լավ երազանքի, լավ Հայաստանի համար էին ուզում, բայց հասկանում են, որ այս ընթացքով չեն ունենալու ոչ լավ Հայաստան, ոչ ապահով Արցախ, ոչ էլ ընդհանրապես պետականություն։ Ոստիկանությունը ես ձեզ ասեմ, անկեղծ, վերջին փորձերն է անում, իշխանությունը փորձում է ոստիկանությունը վերջին ճիքերով քարայացնել, որտեղ
Հայրենիք սիրով որերս քրչական կոմիտեի մոտ գիշերով ոստիկաններին ասեմ լսեք, դուք հիմա անխոս ծառայում եք, հասկանում եմ հոգու խորքումի ցավեր, ասեմ հիշեք նույն պատերազմին Շուշիով զոհված ոստիկաններին այս իշխանությունը իր քարոշության համար առանց պաշտոնական, առանց պատվոպահակախմբի հողին հանձնել ուղղակի իրենց համար ժողովրդի զայրույթը մեղմելու համար ձեր ընկերների արժանապատվության հարցեր, հիշատակի հարցեր, սրանից հետո այլևս սահմանագիր չկա, ի վերջո ուսադիրը ոստիկանի լինի, զինվորականի լինի, ուսադիրը ի վերջո պատիվ է, եթե գետնովն են տալու, ամեն մեկը զրկվելու է անգամ իր ընտանիքի հարգանքի։ Երես կարծում եմ շատ շատերը այս օրերին այո ծառայամիտներ կան, բոլորի դեմքը հատիկ-հատիկ հիշվում է, հիմա էլ բոլորի դեմքերը հատիկ-հատիկ համացածում տարածում է, որ ամեն մեկը հասկանա իր բարում, իր շենքում, հաղամասում, ինքը չի կարող որպես պարտոստիկակայել, բոլորը պետք է իմանա, որ նրանք ծառայողները օրենք հաղթող են։ Գերթը սկսելուց առաջ մեր այս պայքարի միջոցառումները սկսելուց առաջ իրոք չէի պատկերացնում, որ աջակցությունը եւ ոգեվորությունը այսքան մեծ է լինել։ Անկեղծորեն եմ ասում, ես հաճելիորեն զարմացած եմ առավել ևս այս մարզից, որովհետեւ մինչ այս այդպիսի, ինչպես ասեմ, կարծրատիպ ասեմ, հա, մտածելակերպ ասեմ, որ այս մարզում ավելի շատ իշխանության կողմնակիցներն են, որովհետև նաև այստեղ ընտրություններում, չգիտես ինչ միջոցներով նաև իրենք հաղթել են, այսինքն ունեին աջակիցներ, ունեին նաև, բայց այս երթի ընթացքում տեսնելով մարդկանց ոգևորությունը եւ աջակցությունը, իրոք հասկանում ես, որ երկում բեկում է մտել, որ մարդիկ իրոք արթնացել են լեթարգիական քնից, որ իրոք հասկացել են, որ այս իշխանությունները եկել են սուտ լոզունգներով, շարունակել են այս տարիների ընթացքում բոլոր հարցերում ստել, չկա այնպիսի մի հարց, որ այս իշխանությունները ստած չլինեն, եւ շարունակելու են ստել այնքան ժամանակ, մինչեւ նրանց չկանխեն եւ չասենք, որ բավական է, հեռացեք։ Այն մարդիկ, ովքեր անցնում են, իրենց աջակցությունն են մեզ հայտնում, դուք ինքները տեսնում եք, ինչպես են ազանշաններ տալիս, ինչպես են բռունցքները վերկարտում, ահա խնդրեմ, պատուհաններից դուրս են գալիս, իրենք են վանկարկում, Նիկոլ հեռացիր, այդ մարդիկ եթե միանան մեզ մեր պայքարին նաև Երևանում եւ օրինակ մայիսի 1-ին ժամը 4-ին բոլորովս մեկտեղ ենք Երևանում, ապա ես ձեզ վստահեցնում եմ, որ հնարավոր է արդյունքի հասնել, եւ հնարավոր է այս ստախոս եւ հակահայ իշխանություններին ստիպել, որպեսզի նրանք հեռանան։ Չկա որևէ բան, որ այս իշխանությունը խոստացած լինի եւ կատարած լինի։